յուրաքանչյուր հայի համար Հայաստանը սկսվում է Զվարթնոց օդանավակայանից։ Հենց այդ խորը զգացողություններն են ապրում հայրենիքն իրենց մեջ պահող ու նրա մասին հաճախ երազող մեր հայրենակիցները։ Նրանցից մեկն էլ կանադաբնակ օպերային երգիչ Էլի Բերբերյանն է։ Նրա անակնկալ այցը Հայաստան հրաշալի առիթ էր ևս մեկ հայորդու հետ շփվելու համար։ Անակնկալ էր սպասվում նաև նրան, Էլի Բերբերյանին։ Հայկական գաղթուջախներ նախագծի նկարահանող խումբը օդանավակայանում էր։ Մեր հայրենակցին դիմավորելու, Հայաստանում նրա առաջին գործողությունները նկարահանելու և մեր հեռուստադիտողին ներկայացնելու համար։ Առաջին ցանկությունը մայրաքաղաքի ամենաբարձր կետից քաղաքի գույնը, լույսն ու բույրը զգալն էր։ Գուցե հենց այդ զգացողությունը փոխանցվեց Էլի Բերբերյանին, ով հաճախ է խոսում իր արմատների, նախնիների անցած դժվար ճանապարհի ու հայրենիքի մասին։ Յուրատեսակ մտածողությամբ երգիչը 21-րդ դարի այն հայ ներկայացուցիչներից է, ովքեր ապրում են Օտարի հողում, սակայն գիտակցում են հայրենիքի նշանակությունը։ Այսօր կանադաբնակ մեծ արվեստագետը Երևանում է կարոտի կանչով։ Էլի Բերբերյանի նախնիները հայոց ցեղասպանությունից փրկված պատմական հայրենիքից արմատախիլ եղած մեր այն հայրենակիցներից էին, ովքեր ապաստան գտան նախ Սիրիայում, հետո Լիբանանում։ Մեր տանը միշտ խոսում էին հայերեն, պատմում ազգային ազգագրական շարժման մասնակիցների մասին, սովորեցնում ազգային և հայրենասիրական երգեր ու պատմություններ։ Ընտանիքի գործը շարունակվում էր նաև հայկական միջավայրում։ Մենք ապրում էինք մի շրջանում, որը կոչվում էր Ամանոս, այն ողողված էր հայերով։ Հայրենասիրությունը ժառանգաբար մեզ փոխանցվել էր իբրև ամենազոր պաշտպան, ասում է երգիչը։ Ծնվում, ապրում ու ծառայում ես տարբեր երկրներում, այն երազանքով, որ մի օր մեր գործի ու երազանքի իրագործման հասցեն Հայաստանն է լինելու։ Սուրբ Եղիայի անունը կրող մեր հայրենակից երգիչ Էլի Բերբերյանը հաճախ է այս մտքերն ասում, լսելի դարձնելով թե հայերին, թե օտարներին։ Օպերային երգիչ և փոփ երաժշտությանը նոր շունչ հաղորդած Էլի Բերբերյանը ծնվել է Բեյրութում։ Նախնական կրթությունը ստացել է հայկական դպրոցում։ Երաժշտական կրթություն սկզբում ստացել է Լիբանանի պետական երաժշտանոցում։ Ու հետո արվեստի աշխարհում, որ եկա Կանադա, Կանադայում Էլի Մոնտրեալում շատ ջերմ գաղութեր, շատ լավ ընդունելություն, շատ գեղեցիկ ժողովուրդ, Էլի ունենք մեր կարույցները, մեր ամեն ինչը, մեր հարստությունները, մեր հանճարները։ Այնտեղ ուսանեցի 6 տարի McGill University-ում ու իմ ուսուցիչս ուղղակի ինքը ամերիկացի էր, բայց իր կինը բուլգարահայ էր, գնոց ծնողքը, ու տենց էր հարգում հայերին, առաջի օրվանից ասեց Էլի ջան, ասեց քո տաղանդի համար, ասեց ես տենց եմ անելու, որ դու մի կոպեկ չվճարես ստեղ, ու տենց էր իրականացրեց, իմ երազանքը իրական դարձավ։ Ու ինքը միշտ մղում էր ինձ, որ օպերատիկ ձայն ունես, շատ լավ առոգանություն ունես, իտալերենի մեջ, գերմաներենի մեջ, ֆրանսերենի մեջ, դու հասնելու ես։ Ու մի րոպե սենց այդ վաղտում, այդ վերջի տարիներում, որ ասեց դու հասնելու ես,
ասի մտքիցս ասի, ես սաղ կյանքս արդեն օտարության մեջ եմ անցկացրել։ Ինչի ես չհասնեմ իմ ազգի մեջ, ինչի չհասնեմ իմ արվեստի մեջ, իմ հայավարի, իմ հայ լեզվի մեջ։ Ու որոշեցի ավելի, ասենք, փոխան երկելու փուչինի, երկեմ սարով։ Սենց գնադադում էին ինձ, ինչի ես հայերեն երգում, ինչի ես հայերեն երգում։ Փորձում էի ամեն տեսակ հայերենի երգերը։ Այդ մտայնությամբ, որ արդեն որբ ենք մեծացել ու չեմ ուզում ես որ մնամ, ես որ իմանամ հայրենիքս ուր ա, իմ հայրս ուր ա, գնալու եմ տենամ իրան, շոշափեմ դրա ձեռքերը, համբուրեմ դրա ճակատը, զինվորը շոյեմ, նայեմ ինչ ա, օդը շնչեմ, այդ կարոտով, միշտ այդ կարոտով, ու այսօր ասված տա, միասին ենք ստեղ, հայրենիքում, մեր հարազատ հողում, և արդեն ժպիտս ամեն ինչ ասում ա, էլի, բարերն ավելորդ են, խոսքերն ավելորդ են։ Tutti un moscardino di visconino le fallo che di trinia Այսօր Էլի Բերբերյանը ելույթներ է ունենում Կանադայում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում եւ այլուր։ Իր յուրահատուկ ոճի շնորհիվ կարողանում է ավանդական հայկական երգերը մատուցել ժամանակակից փոփ երաժշտության ելևէջներով։ Էլի Բերբերյանի Հայաստանում գտնվելու մասին գիտեին նրանք, ովքեր ծանոթ են նրա գործունեության։ Նրան հայաստանյան երաժշտասեր հասարակությունը լավ է ճանաչում, հատկապես Նյու Յորքի Times Square-ում հնչած խորովել կատարումով։ Վաղո ջան, էսի գոգորձիկնա, հենց որ տեսա, քեզ հիշեցի։ Hello. Hello. Մաեստրո Արթուր Հակոբյանի հետ Էլի Բերբերյանի հանդիպումը յուրատեսակ էր։ Հետաքրքիր նրանով, որ երկու երաժիշտների նույն տեղում գտնվելը երաժշտական անկրկնելի միջոցառմամբ պետք է վերածվեր։ Նրանք իրենց պրոֆեսիոնալիզմի եւ յուրատեսակ ձեռագրի շնորհիվ կարճ ժամանակում ձայնագրեցին եւ մատուցեցին մի գործ՝ Բինգյոլ երգը, որը սիրված եւ ընդունված է բոլոր հայերի կողմից։ Merci. Այսքանով սակայն երաժշտական անակնկալ հանդիպումները չավարտվեցին։ Պատահական հանդիպում մեկ այլ օպերային երգիչ, Իսպանիայում ճանաչում ունեցող Վանո Թադեոյի հետ։ Իսկ ինչ կարող է տեղի ունենալ երկու օպերային երգիչների հանդիպման ժամանակ։ Օպերային տարբեր արիաների, դերերքերի կատարումներ, անգամ երաժշտական կատակներ։ Այս սիրուն աղջիկ կոցավ ընտանե, կարոտել եմ ես կեզ ասայի չանե, նավակ նավակ, նավակ էր կստանաս, ավար նավակ, նավակ էր կստանաս, ամբյուր կստանաս գոյարի։ Էլի Բերբերյանի կատարողականությանն ու գործունեությանը ծանոթ են բոլորը։ Պարզվեց, որ նա այստեղ երկրպագուների բանակ ունի։ Երիտասարդ գրող Արմեն Երիմյանը համացանցով է հետևել իր հայրենակցի երգարվեստին։ Իսկ երբ տեղեկացել է Հայաստան այցելության մասին, ցանկություն է հայտնել հանդիպել, զրուցել և իր ջերմ խոսքերը փոխանցել։ Ձեր նման մարդիկ, առասարակ, բարություն սովորեցնող մարդիկ,
դուրս ապրելով հանդերց, օտարողում ապրելով հանդերց, այդքան հայրենասեր լինել, մնալ այդպես հայրենասեր, ու բարությունն քարոզելը, ինչպես որ ես այսօր այդ բարությունը ձեզնից ստացա, ուզում եմ, որ շարունակական լինի և ամեն դրսում ապրող հայ նման, և ուզում եմ, որ ձեր բարության քարոզը օրերիս մի օր հուր հավիտյան շարունակվի Հայաստանում մեր բոլորիս ողջերում մեր արմատների մեջ։ Ամեն, Արմեն ջան, իմ սրտի խոսք ասեցիր, բոլոր բանտուղ հայերի։ Լիբանանը ուղակի ջերմ քաղաք է, մենք ունենք մեր կառույցները, մեր շենքերը, մեր եկեղեցիները, բայց և այնպես մարդը մնում է որբ, իր հայրենիքից զուրկ, ոնց որ ապրել է առանց ծնողների, ու միշտ ցգտում է անի ամենալավը իր պայմանների մեջ, հայավարի ապրի, բայց միշտ մտածում ես էլի, վասը ինչի, ինչի ենք մենք արտասահմանում ծնվել, ինչի ենք մենք արմատախիր եղել, ինչի է մեր բախտը դենց բերել, որ մենք ասենք արաբների հյուրասիրության մեջ ենք մեր սաղ կյանքը, ու հետո այդ միտքը շարունակվել է բանակում, ես բանակում ծառայել եմ մի տարի, ծառայել եմ հայավարի, տուխով, բայց եվ այնպես միշտ մտածում էի, որ ես ախր Հայաստանին չեմ ծառայում, ես ծառայում եմ մի քաղաք, որ ինձ ընդունել է, ինձ հյուրասիրել է, բայց պատրաստ եմ դրա համար իմ արյունը ստամ, պատրաստ եմ դրա համար իմ կյանքը ստամ, ու պատասխանը միշտ եղել է ցավոք սրտի ոչ, եթե տա պարական ներկայացնում է, որ տենց է լինելու օրմը, ես կտամ իմ հողին, ինչի եմ ես տենց գնալու անհայտ նահատակ, ինչ որ հայերն են պաշտպանել Լիբանանը, տենց բան չի կարարնի։ Ինչպես արդեն ասացինք, Հայաստանում շատերը, երաժիշտներ ու պարզապես մշակույթը սիրող մարդիկ հանդիպեցին իրենց ազգակցին։ Նման հանդիպում պետք է կայանար այն պարզ պատճառով, որ զգացողություններն արտահայտելու համար սա լավագույն հնարավորությունն էր։ Հանդիպում զրույց, ջերմ, բարի ու սպասված։ Իրադարձությունների այսպիսի շարունակությունը ակնկալվում էր։ Հայրենակիցը զարմացած էր մեր ազգային հպարտություններից մեկով, գորգերի հրաշափար աշխարհով։ Ինչևէ, վերադառնանք իր մեջ հայկական բազմաթիվ տարրեր պարունակող այս վայրում տեղի ունեցած միջոցառմանը։ Ռուբեն Հախվերդյան, Եղիշե Պետրոսյան, Արշակ և Դավիթ Սահակյաններ, Անահիտ Սահակյան և շատ ուրիշներ։ Ներկա էին մարդիկ, ովքեր հայ երգարվեստի տարբեր ժանրերում իրենց հիմնավոր ասելիքն են ունեցել, այստեղ էին նաև գործարարներ, քաղաքական հայտնի դեմքեր, տարբեր ոլորտներում ճանաչում ունեցող մարդկանց մեկ վայրում տեսնելը ուներ բացատրություն։ Մշակույթը բոլորի մեջ է, արտահայտված այս կամ այն ձևով։ Իսկ նման հետաքրքիր մարդկանց միավորումը չէր կարող առանձնահատուկ չլինել, ուղեկցվելով հայրենասիրական ու ազգային երգերով։ Էլի Բերբերյանը ինձ ուղղակի ինձ համար բացահայտում էր, նրա դասական կատարումները ինչ-որ չափով ինձ ծանոթ էին, բայց որ այսպես կմեկնաբանի ժողովրդական երգ Սայատնովա, ինձ համար դա բացահայտում էր, ես շատ տպավորված եմ, նրբանկատությամբ մոտենում այդ ժանրին, որը շատ գովելի է, բացարձակապես ոգեղեն վիճակով, փայլուն երգի չէ, փայլուն զգացողություն ունի երաժշտության, իսկ մեր ժողովուրդը շատ ուշադիր է նման տաղանդավոր մարդկանց նկատով։ Yes, oh!
շատ քչերին եմ ճանաչում այդ մակարդակի երգիչ, որ օպերն երգիչ, ֆոլկ, ժող, շատ քիչ կա, կասեմ աշխարհում, ոչ թե մենակ։ Ողջունում եմ, շատ ուրախ եմ, որ կա ինքը, այսօր ինքը իր հետ համագործակցեցինք, շատ հաճելի էր, սուպեր պրոֆեսիոնալ տղա է ինքը, բրավո իրան, ողջունում շատ-շատ։ Հոյակապ արվեստագետ, հոյակապ երգիչ, սնցված է, ոսկերն ավելորդ է, ուղակի պետք է լսել նրա կատարում ու ուղակի վայր մարդ, ով Սայատնովայից մինչև դասական գերազանց կատարումով։ Բոլորի սրտերը նա կարողացավ մի անգամից դիրել և ստանալ այն, ինչը որ պետք էր բեմում կանգնած երգչին։ Մենք սիրով սպասում ենք Էլին հայրենիքում, որովհետև ես գիտեմ, որ նա բոլոր արտերկրներում եղել է, բայց հայրենիքում սպասում ենք իր մենահամերգին։ Ուղղակի հիացած եմ և շատ ուրախ եմ, որ վայելում եմ Էլի Բերբերյանին։ Էլի Բերբերյան ինձ համար ճիշտ ասած անակնկալ է։ Հասկանում եմ, որքան նրա մեջ հայորդու ցանկությունը կա, որ երգը հասցնի լսողին։ Ես շատ եմ ուզում, որպեսզի նա իրոք լինի այն անձնավորությունը, որ մեզ հիմա այսօր պակասում է, հայ ձայնի, հայ հոգու, հայ խոսքի, հայ մտքի, հայ երաժշտության որպես նոր խոսք։ Նախնիների ունեցած դժվարություններին ու անցած ճանապարհին ծանոթ երգիչը չէր կարող մեր պատմության ամենազազրելի էջերից մեկը փաստող հուշակոթողի մոտ ծաղիկներ չխոնարել։ Ծիծեռնակաբերդի համալիրը կանչում էր մի մարդու, ում պապերն անցել էին գաղթի ճանապարհը։ Այս այցելությունից հետո Էլի Բերբերյանը հայոց ցեղասպանությանը նվիրված հրաշալի մի երգ ներկայացրեց, որտեղ հնչող Շիրազի խոսքերը միայն փաստում էին հայի անվերջանալի պայքարի ու արյան կանչին հավատարիմ մնալու մասին։ Կլխի սեզյուն է, բայց կկագիտեք տար հատուցումի։ Սպասում արդեր, կլխի սեզյուն է, բայց կկագիտեք տար հատուցումի։ Օպերային երգիչը, ով բազմաթիվ ու գեղեցիկ քաղաքներում է եղել, համերգներ ու շրջագայություններ ունեցել, անվերջ հիացած քայլում էր Երևանի փողոցներով։ Ասում է, արտասովոր, բայց միևնույն ժամանակ երջանկացնող է այն, որ շուրջդ միայն հայեր են, լսում ու վայելում ես հարազատ հայոց լեզուն։ Իսկ մեր հայրենակիցները նրան տեսնելով Երևանի փողոցներում, իհարկե բարեմաղթանքներ էին հղում և նկարվելու ցանկություն հայտնում։ Բոլորին այս հարցում չմերժող հայ երգիչը ինքը ցանկություն հայտնեց նկարվել օրենքի պահապանների ոստիկանների հետ։ Վերջի անգամ 2 տարի առաջ է եկել, չի փոխվել, բայց հիմի ես չեմ զգում, վստահ որ Տավշյանը փոխություն է տարել, շատ բան է փոխվել, բայց իմ աչքին ինչ որ հիմի բան չի փոխվել, բայց վստահ եմ որ հոգեկանի ժողովրդին է շատ բան է փոխվել։ Ախ իմ հայրենիքի ջուրը, քաղցրեք համար ամգինին,
Ախիմ հայրենիքի ջուրը, Սիրսի մանուշ Հայաստանի, Հարվան պարնեմ սիրում, Մեր հինցածի ողպանը մակ, լացագումաց լարնեմ սիրում, Հարնանը ման ծաղիքների, ու արդերի պույրը վարման, ու նահիրյան հաղջիքների, հեզաչը գուն պարնեմ սիրում։ Արմենիա։ Մեր հայրենակցի հաջորդ հանգրվանը Գեղարդի վանքներ։ Մինչ եկեղեցի հասնելը ճանապարհին մի հետաքրքիր միջադեպ տեղի ունեցավ։ Նրանք, ովքեր գոնե մեկ անգամ եղել են այստեղ, գիտեն, որ այցելուներին ընդունում են երկ-երաժշտությամբ։ Հայկական երաժշտական գործիքների հնչողությունը գրավեց նաև Էլի Բերբերյանին, ով անմիջապես միացավ երաժիշտների խմբին և ստացվեց այն, ինչ պետք է ստացվեր։ Իսկ ահա եկեղեցում Էլիասի, նույն Սուրբ Եղիայի անունը կրող օպերային երգիչը և հայ առաքելական եկեղեցու հետևորդը պետք է կատարեր Տեր Ողորմյան։ Մեջբերում անեմ իմ պրոֆեսոր Ալջերիից։ Նա ասում էր, որ հայերը մի երգ ունեն, ողորմյա տեր, ողորմյա բարերով, և երբ ինքը դա լսում է, հոգին լցվում է հրճվանքով։ Ես պրոֆեսորին ասացի, որ դա շնորհալու մշակված շարականն է։ Հիրավի, արվեստը խաղաղություն է պարգևում մարդուն։ Ո՞նց եք, ես ինչ համեղ բաներ եք սարքում ստեղ։ Այ ջան, կուզես դու էլ անես։ Անեմ, ինչու՞ չանեմ։ Ո՞նց ենք անում ես հասել։ Իսկ պահիս ենց։ Հա։ Այ ջան, չէ, դերի վրա նա կզում։ Հաղիմ հայրենիքի ջուրը, Հայկ պապնեն ջրից խամե, Զորեղացավ մելին հաղթեց, Քաշում դանում ես հավուցեց, Հաղիմ հայրենիքի ջուրը։ Ապրես, Կը առողջություն քեզ, ձենը տան սպար։ Ոտար երկրացիները գալի ասում են, ինչի եք ձեզ չարչարվում, էլեկտրական, չգիտեմ ինչով է բանով, ասում եմ, դե ինչ կհասկանաք, որ այսինք որոշ մարդիկ էլի, բայց մարդիկ կան պաչում են, ասում են, իսինք սուտ գործ է կանը։ Էլի Բերբերյանի զարմիկներից, տիկի Զաբելի հիշողությունները նրան տարան տարիների հերուները, ընդհուպ միջև մեր հերոսի ծնողների պսակադրությունը, նրանց երգին ու երաժշտությանը մոտ լինելը։ Զարմիկները ուրախ էին Էլի Բերբերյանին տեսնելով Երևանում։ Որ Էլի ծնողքը իրար հանդիպեցին, ես փոքր աղջիկ էի և լավ եմ հիշում։ Էլի հայրը և իմ հայրը հորեղբոր դղերք են, և կարծեմ հայրս կիչմը թերագադար եղած եկացել են, աղջիկ ուզել են, այդպես հիշում եմ այդ պատմությունները։ Էլի հայրն էլ շատ տաքուկ մարդ էր և շատ սրդով երգող մարդ էր, և անակնկալ չէր, որ Էլին երգեր, բայց
Եթե ընտանիքին մեջ եւ գա երկոներ եւ գենետիկ է։ Այո, Էլին եկավ եւ բոլորին քերազանցեց իր դպարտունքներով հասավ, որ դեռ ոչ ոք այդտեղ չեր ասած։ Իր հայրենասիրությունը, իր հայրենիքի եւ ասկի հանդեպ իր դակ մոդեցումը ամեն անգամ որ հետը շփվի սկսած։ Իսկ ընտանիքի մեջ բացի լար, որ եթե ինքը դեռ նահասնին, չհասնի։ Կը մենք մարդա որ դու ուզում ես իրա մոտ լինես։ Ես այդ դենց մեգնալին։ Շատ ոնց ասեմ, like the brother from another mother, like someone you've always known your whole lifetime. Սակ յանքը գիտես ես մարդը ոնց որ, բայց մինչև որ չխոսակ չես իմանա։ Գալիս այդքան եմ շոյված, ինքը ոնց որ ասեց սուսուփուս տղա է։ Կյանքում դենց բան չի ասած ինձ։ Ցավը տանը։ Լավ, բարեկ դրեք ջան։ Ոնց հանդիպեցիք սենց իրար։ Ասա նայ գուրեք։ Երբ մեր հայրենակիցը Հայաստանում էր, նա հաճախ էր զանգահարում իր խմբի անդամների։ Երաժիշտ ընկերները զգում էին ընկերոջ բացակայությունը եւ անհամբեր սպասում նրա վերադարձին։ Այո, ցավը տանեմ, ապեր։ Արդեն կարող ենք քեզ մեսի ցկերես հոգածերը, սոսներ կորձերը բաներ պատրաստում ենք։ Արդեն մի քանի երկր կա որ բանացեց ստուդիոյում ենք, սո երբ ես գալու եմ։ Դու մեն, ահա, երկիշն է, սա մեր լավ ապտելն է։ Ջան, մենք երկիշն ենք։ Փողատարցում եմ բոլորի ծամները տանեմ։ Սիգարի ծխեն, երկեն։ Հա, վամոց։ Կյանք ապրենք։ Բայց ոնց որ մի քիչ դժվար է լինում հայրենիքից տես փոկվել ինակ հիմա, բայց Վաղո ջան, հասկանում եմ ճիշտ ինչ ես ասում, ես էլ եմ կարող դեր ապրես։ Ահա, ապեր, սպասում ենք օրը, ինչու՞ չէ Հայաստանի մեջ համայն ունենալ։ Ենի հետ մեր հետը, մեր Հայաստանի բարեկամներուն հետը, ողջույն ամեն մեր բարեկամներուն, ամեն մեր հարազատներուն ամբեղը, անամբեր ձեզիք սպասենք և ուսանք իրարը բաժանք մխնենք սեղանդունը սինք Հայաստանի ու ավոր համեք մորենակ ինչու չէ։ Ապրես Մարկոս։ Ժողովուրդ ջան, շնորհակալություն բոլորիցը։ Լավ եմ, Իրա հայրենիքնա, իր տուննա, մենք էլ հավաքվել ենք, որ քեզ տեսնենք, ուրախանալ գոլեկել ես, բարով ես եկել։ Ընկերներ, հարազատներ, երաժիշտներ, դերասաններ, բոլորի կողմից ջերմ ընդունելության արժանացավ մեր Էլին։ Մեր հանդիպումը Տիգրան Մեծ ռազմամարզական հատուկ վարժարանի սաների հետ։ Ներկա էր նաև կանոնահարուհի Արմինե Ասադրյանը։ Վարժարանում տիրող ջերմ մթնոլորտը դարձավ բարեկամության սկիզբ։ Իսկ հանդիպման վերջում վարժարանի կողմից Էլի Բերբերյանը պարգևատրվեց Տիգրան Մեծ շքանշանով։ Այս այցելության ընթացքում բազմաթիվ հարցերի պատասխաններ ստացավ մեր հայրենակիցը։ Գուցե նաև ապագայում առավել հաճախ կամ մշտական բնակություն ունենալու նախադրյալներ։ Այդ մտորումներն ու հիշողությունները դեռ երկար ժամանակ կուղեկցեն տենոր Էլի Բերբերյանին, ով իդեպ մի շարք հայաշունչ նաև սիրային երգերի հեղինակ է՝ Հրանդինք, Շուշի, Հայեր ջան եւ այլն։ Չէ,
եւ նորից ճանապարհ, արդեն հակառակ, օթանավակայան տանող ուղությամբ։ Նկատում էինք, որ մեր հայրենակիցը հուզված է։ Ապրումներն ու իրադարձությունների առատությունը խեղդում էին բարերը։ Իսկ զգացողությունները, որ ռոպեներ անց Հայաստանում այլևս չի լինելու, հրաժեշտը դարձնում էր առավել հուզիչ։ Հետենց ջերմ չեմ բացում ձեզ, որովհետև ուզում եմ սեպտեմբերին էլի գամ Աստծո հրամանով։ Ամենահամես ժամանակին մենք հարուստ էինք Լիբանանի հետ կենցաղում հայրենասիրության պետա իր մեր հարստությունը։ Հիմի արդեն 37 տարեկանից էլ ավելի եմ վաստակում այդ հարստությունը։ Իսկ Երևանը ինչ տվեց, Երևանը տվեց մշակույթս, Երևանը տվեց դուխս, Երևանը տվեց մի նոր թափ ինձ, որ կարամ ես էսի տանեմ եւ ամեն բան թող հայերին մատուցեմ, տամ այդ կարոտով, այդ դուխով ես կարամ անեմ, ինձ տվեց մի նոր երանդ, ինչ որ մեր ափերում պակասում է, ջերմությունը տվեց, ու ես այդ չահը տանելու եմ, այդ կրակը տանելու եմ, տալու եմ այդ ամեն հաղութներին, որ ինձ սպասում են, ես էլ իրանց, շուտով հաստատ կվերադառնամ։ Արա Սետյան ջան, քո հետ չնկարվեցի։ Այսպիսին էր մեր տաղանդաշատ երգիչ Էլի Բերբերյանը։ Իսկ մենք բարի ճանապարհ և ստեղծագործական հաջողություններ մաղթենք մեր սիրելի երգչին և շարժվենք առաջ, բացահայտելու նոր հայկական գաղթօջախներ, նրանցում ապրող, ինչպես նաև բոլորիս հայրենիք Հայաստան այցելած մեր հայրենակիցներին։